Մարտի 23-ից անորոշ ժամկետով հետաձգվել է Մայրբուհի ռեկտորի ընտրությունները։ Հենց այդ օրը ռեկտորի թեկնածուները պետք է ներկայացնեն իրենց ծրագրերը։ Ընտրությունը չկայացավ համավարակի պատճառով։ Մարտի վերջին էլ ավարտվել է հոգեբարձուների խորհրդի լիազորությունները, նորը դեռ չի կազմավորվել։ Հոգեբարձուների խորհուրդը ձևավորվում է ուսանողական խորհրդի, գիտական խորհրդի, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության և կառավարության ներկայացրած 8 հական մասնակիցներից։ Կազմը հաստատվում է վարչապետի հրամանով։ Սակայն մինչ օրս որևէ տեղաշարժ չկա։ Համալսարանում ստեղծված իրավիճակից կզրուցեմ Երևանի պետական համալսարանի ուսանողների հետ տարվող աշխատանքների կենտրոնի տնօրեն Վահագն Վարագյանի հետ։ Բարի երեկոյով, շնորհակալություն մեր հրավեր ընդունելու համար։ Պարոն Վարագյան, փաստորեն ստացվում է, որ խախտվել է նաև նոր խորհրդի կազմավորման ժամկետները, որովհետև պետք է 40 օրվա ընթացքում իրականացվեր, սակայն ժամկետը լրացվել է։ Այս անորոշությունը կարող է փակուղի տանել Երևանի պետական համալսարանը։ Բարև ձեզ, նախ շնորհակալ եմ հրավերքի համար։ Վերջին 1 տարվա ընթացքում մասնավորապես Երևանի պետական համալսարանում մշտապես փակուղային իրավիճակներ են ստեղծվում, եւ սա կարծես թե ամենամեծ եւ վերջնականն էր, որը տեղի ունեցավ մարտի 23-ից հետո, այսինքն երբ համավարակի պատճառով հետաձգվեցին ռեկտորի ընտրությունները և լրացավ հոգաբարձուների խորհրդի ձևավորման 5 տարին, և պետք է կառավարությունը արդեն ձևավորեր նոր վարչապետի որոշումով, պետք է ձևավորվեր նոր հոգաբարձուների խորհուրդ, սակայն իշխանությունները որևէ ձևով չնախաձեռնեցին, և որևէ, այսինքն բոլոր ժամկետները հատելով, հասել ենք այնպիսի մի իրավիճակի, որ այսօր առջևում քննաշրջան է։ Պատճառաբանում են համավարակը, կորոնավիրուսի իրավիճակում չեն կարող։ Համավարակի պատճառաբանումը որևէ, եթե Երևանի քաղաքապետանում ավագանուն նիստեր իրականացնում են, եթե ազգային ժողովի նիստեր իրականացնում են, համալսարանի հաշվի առնելով համալսարանի կարևորությունը մեր ազգային հասարակական կյանքում որպես գիտության կաճառ, մեծ նշանակություն ունի, և համալսարանը պետք է լիներ իշխանությունների, ցանկացած իշխանության ուշադրության կենտրոնում, բայց մենք ցավով տեսնում ենք, որ այս իշխանությունների կողմից ընդհանրապես համալսարանը անտեսված է, կամ համալսարանում միայն փորձում են այնպիսի պրոցեսներ տանել, որոնց իրենց հաճելի ինչ-որ հաստիկներ ստեղծել բարձր աշխատավարձներով, նույն հոգաբարձուների խորհրդով հաստիկներ լուծարելու փորձ անել, այսինքն իշխանությունները համալսարանը ընդհանրապես անտեսում են, մենք նույնիսկ կարող ենք ֆիքսել, որ ընդամենը 1 շաբաթ առաջ Երևանի պետական համալսարանի հիմնադրման 101 ամյակներ մայիսի 16-ին, և երկրի բարձրագույն իշխանությունները, Նիկոլ Փաշինյանը վարչապետը, կարող ենք հաշվել, որ Նիկոլ Փաշինյանը համալսարանը չի ավարտել, հեռացվել է, և մի քիչ իր նաև պավասկով աբիդա ունի, այսպես ասված, որ չի շնորհավորում համալսարանի 101 ամյակը, բայց համալսարանի 101 ամյակը չշնորհավորեց նաև կրթության նախարարը, Հայաստանի Հանրապետության նախագահան, ովքեր բացի համալսարանում ուսանելուց նաև իրենց կյանքի ընթացքում համալսարանում աշխատել են, և իրենց կարծես թե համալսարանական են համարում, սակայն ցավով պետք է նշեմ, որ այո, իշխանությունների վարած քաղաքականության հետևանքով համալսարանը հայտնվել է փակուղային իրավիճակում, և ավելի քանի գնա այս փակուղին այլ ճանապարհներ չի բացելու, և ես չգիտեմ, թե համալսարանի ապագան ինչպես է լինելու։ 1 տարի առաջ կարծես ես ճանապարհին հիշեցի, որ այսօրը հրաժարական տվեց նախկին ռեկտորը, և այս 1 տարվա ընթացքում, նաև օգտվելով առիթից, ուզում եմ դիմել բոլոր լրատվամիջոցներին, գնացեք համալսարան, հարցրեք համալսարանականներին, թե որևէ դրական փոփոխություններ տեղի ունեցել են համալսարանում, որևէ ձևով համալսարանի առօրյայում իշխանությունը փորձել է մի լավ բան անել, և վստահ եմ, որ կստանաք բացասական պատասխան, ոչ միայն դրականը չեն արել, այլ նաև ավելի շատ բացական, նեգատիվ, այդ ամեն ինչը փորձում են համալսարանում կենտրոնացնել, բայց ես հույս ունեմ, որ համալսարանականների Միգուցե բարեփոխումներ են ուզում իրականացնել, և այդ ճանապարհին են մշտապես խոսել, այդ ճանապարհը երբ է սկսվում, այսինքն 2 տարի լինելով իշխանություն, և համալսարանում հատկապես վերջին մի տարվա ընթացքում իրենց ցանկալի ձևով ձևավորելով համալսարանի ղեկավար կազմ, իհարկե ժամանակավոր, այդ բարեփոխումների անգամ նշույլը չկա, և այդ բարեփոխումները
երբ որ իրենց լեզվով ասած հեղափոխություն էին անում, իրականում պետական հեղաշրջում կազմակերպեցի մեր երկրում 2 տարի առաջ, մենք պետք է ականատես լինեինք այդ հեղափոխական լուծումներին, հեղափոխությանը, որ պետք է բոլոր ոլորտներում հեղափոխություն լինել, բայց ինչ հեղափոխության մասին է խոսքը, երբ նույնիսկ դրական փոփոխություն փոքր նշույլ անգամ գոյություն չունի համասարանում։ Պարոն Վարագյան, այստեղ միտում եք տեսնում, որովհետև տեսակետներ կան, որ առաջադրված ռեկտորի թեկնածուները չեն համապատասխանում պաշտոնին, և միայնույն ժամանակ նաև համավարակի այս օրերին, որ պայմանավորում են հոգեբարձուների խորհուրդը, չեն իրականացնում, Վանաձորի պետական համալսարանում այսի կեսերին ևս իրականացվեց հոգեբարձուների խորհրդի նիստ։ Նայեք, պահանջներին համապատասխանեցնելը, եթե ռեկտորի թեկնածուները գրանցվել են որպես ռեկտորի թեկնածուներ, այսինքն համապատասխան պահանջներին համապատասխանում են, կարող ենք ենթադրել, որ իշխանահաճո թեկնածուներ չկան, միգուցե նաև դրանով է պայմանավորված այս որոշումը և այս գործընթացները, նաև հիմա այսքան կարգեր խախտելով, հետաձգելով և այլն, ես ըստ օդում կախված լուրերի իմացել եմ, որ կրթության մասին օրենքը այս արտակարգ դրության պայմաններում ազգային ժողովում արագ ուզում են քննարկել, անցկացնել, որպեսզի իրենց ցանկալի ռեկտորի թեկնածուին կարողանան առաջիկայում համալսարանում անցկացնել և համալսարանը ունենա իրենց ցանկալի ռեկտորը, և նաև ըստ այդ օդում կախված լուրերի շրջանառվում է, որ այդ ռեկտորի թեկնածուն գործող նախարար Արայիկ Հարությունյանն է, և ես ուզում եմ ձեր եթերում նաև զգուշացնել, որ նման փորձ չանեն համալսարանի հանդեպ նման ատելություն ունեցող մարդիկ համալսարանում որոշում կայացնելու իրավունք չունեն, և ես վստահեցնում եմ, որ իրենք այդ պլանը, իրենց այդ նախաձեռնությունը որևէ հաջողություն չի ունենալու համալսարանում, և իրենք տապալվելու են հանկարծ չփորձեն համալսարանում իրենց ցանկալի առավել ևս Արայիկ Հարությունյանի թեկնածությունը համալսարանում առաջադրեն։ Այսինքն ստացվում է, որ ուզում են քաղաքականացնել համալսարանի, ինչում նախորդ իշխանությունը մեղադրում էին։ Գիտեք, նախորդ իշխանությունը մեղադրում էին համալսարանը քաղաքականացնելու մեջ, բայց իրենք ոչ մի բանով չեն տարբերվել, որովհետև այն ինչում, որ մեղադրում էին նախորդ իշխանությունները, նույն հոգաբարձուների խորհրդում իշխանական պաշտոնյաների ներկայությունը, նույն իրենք են, նույն իշխանական պաշտոնյաները գործող, որը ժամկետը լրացավ, իրենց ձևավորած, այսպես ասած, հոգաբարձուների խորհրդում, իրենց իշխող կուսակցությունից տարբեր բարձրաստիճան պաշտոնյաներ էին, պատգամավորներ էին ընդգրկված, այսինքն իրենք մշտապես նաև մինչև հեղաշրջումը պոպուլիստական հայտարարություններով, բարձրագոչ կոչերով ու խոսքերով հանդես են եկել, բայց այս իրենց իշխանավարման 2 տարիների ընթացքում մենք տեսել ենք, որ ոչ միայն իրենց քննադատած հարցերը նույն ձևով են անում, այլ ավելի վատ ձևով են անում և ավելի վատ ձևով են կառավարում։ Նաև հունիսին ավարտվում է Երևանի պետական համալսարանի ռեկտորի պաշտոնակատար Գեղամ Գևորքյանի պաշտոնավարման ժամկետը, և նոր ռեկտոր ընտրելու, այսպես ասած, ժամկետների մասին դեռ որևէ հստակություն չկա։ Հնարավոր է, որ ուսումնական նոր տարին համալսարանը դիմավորի առանց ռեկտորի։ Այդտեղ ժամկետների հետ կապված մի քանի տարբերակներ կա, ես հստակ չգիտեմ, քանի որ չեն հանրայնացրել ռեկտորի աշխատանքային պայմանագիրը հոգաբարձուների խորհրդի հետ։ Եթե իրականում 1 տարի ժամկետով է ընտրված և մայիսի 30-ին լրանալու է ռեկտորի պաշտոնակատարի ժամկետը, այդտեղ կարող են լուրջ խնդիրներ առաջանալ, այսինքն համալսարանը ընդհանրապես մնալու է անգլուխ, և դա շատ վատ հետևանքների է բերելու, բայց ես կարծում եմ, որ ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարի պայմանագիրը կնքված է անորոշ ժամկետով մինչև ռեկտորի ընտրությունները, այսինքն ես պայմանագիրը չեմ տեսել, բայց ուզում եմ հավատացած լինեմ, որ գոնե այդպես կլինի, որովհետև նման պարագայում համալսարանի համար անդառնալի հետևանքներ կունենա։ Այսինքն վատագույն սցենար, եթե չլինի ռեկտոր, չլինի նաև բյուջե և իր բոլոր հնարավոր հետևանքները։ Բյուջեն, չէ, ոչ, բյուջեն, նայեք, բյուջեն հաստատում է հոգաբարձուների խորհուրդը։ Կազմավորված չի նաև հոգեբարձուների խորհուրդը։ Հոգաբարձուների, այ, այդ մենք այդ խնդիրը կունենանք դեկտեմբեր ամսին, եթե այս տարվա բյուջեն արդեն հաստատված է, ռեկտոր չլինելու պարագայում այդ բյուջեն չի կարող ծախսվել։
բայց բյուջեն կա, այսինքն ռեկտոր չլինելու պարագայում շատ ծանր կլինի համալսարանի համար, ես չեմ այդքան ապիկար չեմ կարծում, որ գտնվել են եւ մեկ տարով են պայմանագիրը արել։ Այդ պարագայում համալսարանի համար իրոք անդառնալի հետևանքներ կունենան։ Նախարարությունից ասում են, որ ստեղծված իրավիճակում փորձում են օպտիմալ լուծումներ գտնել պարետատան հետ, որպեսզի չխաթարվի պրոցեսը։ Դուք ինչ կոնկրետ լուծումներ եք տեսնում։ Գիտեք, ես արդեն լուրջ չեմ վերաբերվում նախարարության որևէ հասածի պարետատան հետ օպտիմալ լուծումներ, այսինքն ինչ օպտիմալ լուծումներ են փորձում գտնել։ Օպտիմալ լուծում գտնելու համար 1 օր, 2 օր, ասենք ամիսներ շարունակ ինչ օպտիմալ լուծում հեծանիվ են հորինելու, ինչ են անելու։ Այսինքն նախարարությունը համալսարանի մասով ես չեմ տեսել, որ որևէ քայլ ձեռնարկի, բացի իր համար ցանկալի որևէ որոշում կայացնելուց, եւ որևէ օպտիմալ լուծում լինելու է նաեւ այս պարագայում իրենց համար ցանկալի ռեկտորի տեխնացիոյի անցկացումը իրենց համար ձևավորվելիք ցանկալի խորհրդով։ Շնորհակալ եմ, պարոն Վարագյան, ես հեռուստադիտողին հիշեցնեմ, որ զրուցումը Երևանի պետական համալսարանի ուսանողների հետ տարվող աշխատանքների կենտրոնի տնօրեն Վահագն Վարագյանի հետ։